հայտնի իրողություն է, որ Մոսկվա եւ Կարսի 1921 թվականի կված պայմանագրերի միջև հատկապես հայ-թուրքական տարածքային սահմանային խնդրում եւ բովանդակային առումով գոյություն ունի շատ մեծ ընդհանրություն եւ նույնականություն։ Եթե Մոսկվայի պայմանագիրը խորհրդաթուրքական քեմանա-բոլշևիկյան շահերի մերձացման արգասիքն էր, ապա Կարսի պայմանագիրն ըստ էության կենտրոնի հանձնարարությամբ անդրկովկասյան պատվիրակությունների ձեռքով ստորագրված Մոսկվայի պայմանագրի կրկնությունն էր։ Այս պայմանագրերը Հայաստանի ու հայ ժողովրդի համար ունեցան ճակատագրական նշանակություն եւ իրենց ծանր ու անդառնալի հետևանքները շարունակում է պահպանել մինչ օրս։ Նախ եւ առաջ դա դրսևորվեց Մոսկվայի եւ Կարսի 1921 թվականի պայմանագրերով հայ ժողովրդի գոյատևման համար կենսական տարածքների Թուրքիային զիջմամբ։ Հայտնի է, որ 1921 թվականի փետրվարի 26-ին Մոսկվայում սկսած ռուս-թուրքական երկրորդ կոնֆերանսը ավարտվեց 1921 թվականի մարտի 16-ին 18-ի ռուս-թուրքական բարեկամության եւ եղբայրության պայմանագրով։ Պայմանագիրը բաղկացած էր 16 հոդվածներից եւ 3 հավելվածներից։ Պայմանագրով խորհրդաթուրքական սահմանի հայ-թուրքական հատվածն անցնելու էր Ախուրյան եւ Արաքս գետերով, թուրքական կողմին թողնելով Կարսի մարզը, որի կազմի մեջ էին մտնում Կազմանի, Արդանի, Օլթիի, Կարսի օկրուգները, որոնք մինչև 1918 թվական գտնվելիս են եղել Ռուսաստանի կազմում։ Մարզի ընդհանուր տարածք կազմում էր 19915 քառակուսի կիլոմետր, բնակչությունը 492,000 մարդ։ Պայմանագրով Թուրքիային էր անցնում նաև Սուրմալուի գավառը, որը ազգային ուխտի մեջ չէր մտնում եւ երբևէ Թուրքիային չէր պատկանել։ Սուրմալուի գավառի հարցում ըստ էության կատարվեց փոխանակում գործարք։ Ազգային ուխտի մաս կազմող Բաթումն իր շրջակայքով հետագա տարիներին աշնանաբար փոխանցվեցին նաեւ Նախճեվանի ինքնավար խորհրդային հանրապետության 35-40 քառակուսի կիլոմետր տարածք։ Այդ զիջումների դիմաց, ինչպես հետագայում հայտարարեց կոնֆերանսում թուրքական պատվիրակության անդամ Մոխտար Բեյը, մենք Կարսի կոնֆերանսում ստացանք մեզ համար կարևոր իրավունքներ Նախճեվանի շրջանից հարավ ընկնող տարածքները Թուրքիային միացնելու եւ եղբայրական Ադրբեջանի հետ անմիջական կապ ունենալու համար։ Թուրքիան եւ Ադրբեջանին անցած հայկական տարածքները կազմում են ավելի քան 25000 քառակուսի կիլոմետր։ Մոսկվայի կոնֆերանսում հայկական շահերի անտեսման կապակցությամբ ՍԽՀ պատվիրակության արտաքին գործերի ժողկոմ Բեգզադյանի ղեկավարությամբ 1921 թվականի ապրիլի 15-ին բողոքի հուշագիր ուղղվեց ՌԿԲԿ կենտկոմի խորհրդային պետության ղեկավար Վլադիմիր Լենինին։ Դրանում մասնավորապես նշվում էր. կոնֆերանսի արձանագրությունից չի երևում, թե արվել է գոնե մի չնչին փորձ պահպանելու այն հողերն ու շրջանները, որոնք կենսական նշանակություն են երիտասարդ եւ փոքր խորհրդային Հայաստանի համար։ Փաստորեն ռուս-թուրքական դավադիր գործարքով խորհրդային Հայաստանի սխալվեցին եւ Թուրքիային խորհրդային Ադրբեջանին նվիրաբերվեցին հայկական տարածքների մի զգալի մասը, խախտվեցին ու ոտնահարվեցին միջազգային իրավունքի հիմնական սկզբունքները։ Խորհրդային Ռուսաստանն ու Քեմալական Թուրքիան առանց խորհրդային Հայաստանի մասնակցության որևէ իրավասություն չունեին տնօրինելու հայկական տարածքների ու հայության ճակատագիրը։ Իր քաղաքական նպատակների եւ համաշխարհային հեղափոխության անհեռանկար հույսերի համար խորհրդային Ռուսաստանի ղեկավարությունը զոհաբերեց Հայաստանի ու հայ ժողովրդի շահերը։ Հայկական տարածքները նվիրաբերվեցին Թուրքիային, համաշխարհային հեղափոխությունը հոս ցնդեց, իսկ դուժեց հայ ժողովուրդը։ Մոսկվայի պայմանագրի ծանր հետևանքների մասին ժողովրդական դժգոհության ու բողոքի տեսանկյունից խիստ բնորոշ է Խարկով քաղաքի երկաթուղային հիվանդանոցի մի խումբ աշխատակիցների անունից կոմունիստ Խարմանդարյանցի նամակը Իզվեստիա թերթի Մոսկվա խմբագրին։ Նամակում ասված էր. բոլորովին անհասկանալի է Ռուսաստանի արևելյան քաղաքականությունը, երբ սկսած արևելքի ժողովրդների համագումարից 1920 թվականի սեպտեմբեր տեղի ունեցել մի շարք ծանր անբացատրելի սխալներ, եւ որոնք կարող են այդ քաղաքականությունը հասնել սնանկության։ Իսկ Թուրքիայի հետ կնքված պայմանագրի կապակցությամբ ծագում են
անհասկանալի հարցեր։ Նամակը հասել էր նաև Չիչերինին, որը նրա հայ հեղինակին քննադատել էր, մեղադրելով հայկական ազգայնականության մեջ եւ թերթի խմբագրին խորհուրդ տվել չտպագրել այդ հոդվածը։ Մոսկվայի պայմանագիրը դժբախտություն էր հայ ժողովրդի համար։ Այն 1920 թվականին սկսված բոլշևիկ քեմալական համագործակցության եւ ռուս բոլշևիկների որդեգրած արևելյան քաղաքականության համաշխարհային հեղափոխության գաղափարների ու այդ ուղղությամբ կատարված գործունեության արդյունք էր։ Մի հեղափոխություն, որին ըստ բոլշևիկ առաջնորդների կարելի է զոհաբերել թեգուզ ժամանակավոր ամբողջ ժողովուրդներ։ Մոսկվայի մարտ 16-ի պայմանագիրը ոչ թե բոլշևիկյան Ռուսաստանի, այլ քեմալական Թուրքիայի խոշոր հաղթանակն էր։ Այն նպաստեց վերջինիս ինքնահաստատման ու միջազգային ասպարեզում նրա դերի ուժեղացմանը։ Առաջին համաշխարհային պատերազմից դուրս գալով որպես պարտված պետություն, որը Սևրի պայմանագիրը գործողության մեջ դնելու դեպքում կվերածվեր մի թույլ պետության, քեմալական Թուրքիան կարողացավ հասնել ոչ միայն Սևրի պայմանագրի չեղյալ հայտարարմանը, այլև տեր դառնալ նախկինում Թուրքիան չպատկանած, բայց ագրեսիայի միջոցով բռնությամբ զավակված Հայաստանի զգալի տարածքների։ Հայաստանը զրկվեց ոչ միայն Կարսի մարզից, այլև ամբողջ արևմտյան Հայաստանից, որի գոյության մասին պայմանագրում ոչինչ չէր ասում։ Մոռացության տրվեց ավելի քան կես դարի ընթացքում նրա ազատագրման համար հայ ազատամարտիկների եւ ռուս զինվորների թափած արյունը։ Պայմանագիրի հիմք հանցացավ Նախճեվանը Հայաստանից խլելու, այն հետագայում հայաթափելու, ապա Լեռնային Ղարաբաղը Հայաստանից խլելու եւ Ադրբեջանի կազմում մտցնելու համար։ Մոսկվայի պայմանագիրը պայմանավորեց այն ներքին լարվածությունը, որը տասնամյակներ շարունակ գոյություններ հայ-ադրբեջանական հարաբերությունում եւ որը վերջին հաշվով հանգեցրեց արմեղ ընդհարումների։ Մոսկվայի պայմանագիրը թուրքական դիվանագիտության հաղթանակն էր։ Նրանց պատվիրակության անդամ Ալի Ֆուադ Ջեբեսոյը նկատի ունենալով թուրք-հայկական պատերազմում իրենց հաղթանակով եւ Լեհաստանի դեմ պատերազմում Ռուսաստանի պարտությամբ ստեղծված իրավիճակը գրել է, թե դրա շնորհիվ հաջողվեց խորհրդային Ռուսաստանի հետ կնքել նպաստավոր համաձայնություն եւ ռազմական ու ֆինանսական օգնություն ստանալ նրանից։ Պայմանագրով Թուրքիային տրված տարածքային մեծագույն զիջումներին գումարվեց նաև նրան տրվող ասպես կոչված օժիտը, ռազմական ու ֆինանսական օգնությունը։ Եթե 1920 թվականի ամռանը խորհրդային Ռուսաստանի կառավարությունը քեմալականներին հանձնել էր 6000 հրացան, ավելի քան 5 միլիոն փամփուշտ, 17600 արկ, աշնանը 200 կիլոգրամ ոսկի եւ մեծ քանակի զենքեր ու ռազմական հանդերձանք, ապա 21 թվականի մարտի 16-ի պայմանագրի կնքումից հետո այս ամենը բազմապատկվեց։ 1921 թվականի ընթացքում Թուրքիային է տրվել 33273 հրացան, մոտ 580,000 փամփուշտ, 327 գնդացիր, 54 հրանոթ եւ այլն։ Երկու ռմբակոծիչ եւ զենքեր։ Խորհրդային Ռուսաստան Թուրքիային անհատույց տալու էր նաեւ 10 միլիոն ռուբլի ոսկով, որից 6.5 միլիոնը տրվեց 21 թվականի իսկ աշնանը, իսկ 3.5 միլիոնը 1922 թվականին։ Խորհրդային Ռուսաստանը զիջումներ արեց մի պետության, որն իրավահաջորդն էր ցեղասպան Օսմանյան կայսրության, իսկ նա ոչ միայն չխոստովանեց իրագնացրած ոչրագործությունը, ցուցաբերելով ժխտողական կեցվածք, այլև շարունակեց այդ նույն քաղաքականություն նաև հետագայում։ Քեմալական Թուրքիայի հետ դաշնակցած խորհրդային Ռուսաստանը աչք փակելով այդ ամենի առաջ փաստորեն ստանձնեց հովանավորի դեր եւ ստորագրած պայմանագրով հարկադրեց խորհրդային Հայաստանին ընդունել սեփական կորուստները։ Մոսկվայի պայմանագրի 15-րդ հոդվածի համաձայն խորհրդային Ռուսաստանը պարտավորություն էր ստանձնել դիմելու անհրաժեշտ քայլերի, որպեսզի Թուրքիա եւ Անդրկովկասի խորհրդային հանրապետությունների միջև առաջիկայում ստորագրվող պայմանագրում վերջիններս պարտադիր կերպով ճանաչեն սույն պայմանագրի այն հոդվածները, որոնք անվիճականորեն իրենց են վերաբերվում։ 1921 թվականի հոկտեմբերի 13-ի Կարսում ստորագրած թուրք Անդրկովկասյան բարեկամության պայմանագրի չնչին փոփոխություններով վերահաստատեց Մոսկվայի ռուս-թուրքական պայմանագրով որոշված թուրք-անդրկովկասյան սահմանը։ Խորհրդային Հայաստանի կառավարությունը Կարսի պայմանագիրը վավերացրեց 1922 թվականի մարտի 20-ին, իսկ քեմալական Թուրքիայի խորհրդային Ռուսաստանի իշխանությունների փոխադարձ պայմանավորությամբ վերջիններս պայմանագիրը վավերացին միաժամանակ 1922 թվականի մարտի 16-ին, ոչ պատահական, Մոսկվայի ռուս-թուրքական նվաստիչ պայմանագրի տարեդարձի օրը։ Փաստորեն պայմանագիրը վավերացվեց ռուս-թուրքական 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրով Հայաստանի տարածքները Թուրքիային հանձնելու ակտը եւ վերացվեց այն պայմանագրի հավելվածի։
Դա քեմալականների դիվանագիտության խոշոր հաղթանակն էր։ Ահա այսպես լուծվեց Ստալինի հեգնական խոսքերով ասած այսպես կոչված հայկական հարցը։ Կարսի պայմանագիրը մեծ ուրախությամբ ընդունվեց Թուրքիայում։ Մուստաֆա Քեմալը հանդես գալով թուրքական մեջլիսի երկրորդ նստաշրջանի բացմանը 1922 թվականի մարտի 1-ին հայտարարեց, որ Կարսի պայմանագիրը նշանավորում արևելքում մեր փաստական վիճակի իրավական ճանաչում եւ կրկին վկայում Սևրի պայմանագրի գործադրման անհնարինությունը։ Այսպես կոչված հայկական հարցը Կարսի պայմանագրում գտավ իր ամենաճիշտ լուծումը, հայտարարեց մեջլիսում Քեմալը։ Սա հայկական հարցի լուծման Ստալինի տված հայտնի ձևակերպման կրկնությունն էր։ Այս պայմանագրի ստորագրումից հետո քեմալականներն ազատ արձակեցին իրենց ձեռքերը եւ բացահայտ անցան Անտանտի կողմը։ Իսկ երբ Կարսի պայմանագիրը կնքելուց մեկ շաբաթ անց հոկտեմբերի 20-ին Անկարայում կնքվեց ֆրանս-թուրքական պայմանագիրը, որով ըստ էության Ֆրանսիան Կիլիկիան հանձնում էր Թուրքիային, ճանաչում էր Քեմալի կառավարությունը, լեգալացում էր Ֆրանսիայի Թուրքիայի հակառուսական դաշինքը, ռուս-թուրքական կոնֆլիկտն արդեն իրական վտանգ չէր ներկայացնում։ Խոսելով Կարսի պայմանագրի ծանր հետևանքների մասին, այդ պայմանագրի տակ իր ստորագրությունը դրած ՀՍԽ գործողքում հասկանած Մուրավյանն նշում էր. մենք չենք կարող երբևիցե հրաժարվել հողային պահանջներից, որոնք մեզ համար անհրաժեշտություն են մեր կենսունակության եւ ապրելու կարելիության առաջին պայմանը։ Հայտնի հեղափոխական պատմաբան Բագրատ Բորյանը անդրադառնալով այդ պարտադրված պայմանագրի ծանր ու անդառնալի հետևանքներին ընդգծում է. ավելի ծանր եւ ավելի անօգուտ խաղաղություն, քան Կարսինն է, հազիվ թե կարելի է գտնել պատմության էջերում, ապա իրավացիորեն նկատում է, որ Կարսի պայմանագիրը ըստ էության այնպես էլ ֆորմալ, քաղաքական եւ միջազգային իրավական նորմերի տեսանկյունից ինքնուրույն փաստաթուղթ հանդիսանալ չի կարող, այլ կրկնում է եւ ամրագրում 1921 թվականի մարտի 16-ի պայմանագիրը։ Հետևաբար, քանի որ Մոսկվայի պայմանագրին հերթին ստորագրվել է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների խախտումներով, պայմանագիրը ստորագրող կողմերն առանց որևէ լիազորության չճանաչված իբրև երկրներն միջամտել էին անչստորագրող ինքնիշխան պետությունների տարածքային ամբողջականության հարցերին, ուստի տարածքային սահմանազատման հարցերում եւ Կարսի պայմանագրի նկատմամբ Հայաստան իրավական պարտավորություն չպետք է կրի։ Մոսկվայի Կարսի պայմանագրերը միջազգային առումով անշուշտ իրենց բացասական դերը խաղացին հայկական հարցի հետագա լուծման ճանապարհին։ Չնայած մեծ տերությունները չեն ճանաչել ոչ Մոսկվա, ոչ էլ Կարսի պայմանագրերը։ Հայտնի է, որ երբ Լոզանի կոնֆերանսում կամ միջազգային ալատյաներում խոսք էր բացվում հայկական հարցի վերաբերյալ, թուրքական կողմը մեջտեղ բերելով Կարսի պայմանագիրը հայտարարում էր, որ Խորհրդային Հայաստան եւ Թուրքիան իրար հետ արդեն կնքել են պայմանագիր եւ վճռել սահմանային խնդիրները։ Քեմալական Թուրքիան հայկական հարցը դարձրեց առևտրի, աճուրդի առարկա, Անտանտի ու Ռուսաստանի միջև եւ հասավ նրան, որ մեծապես շահեց երկուսից էլ։ Ինչպես արդեն նշվել է, Թուրքիան Մոսկվայի պայմանագրով յուրացրեց հայկական հսկայական տարածքներ։ Մոսկվայի կոնֆերանսի հետ միաժամանակ Լոնդոնում կայացած կոնֆերանսում 1921 թվականի փետրվարի 21-ից մարտի 14-ը մի կողմից Անտանտի երկրների, մյուս կողմից պարտված Գերմանիայի Թուրքիայի միջև թուրքական միացված պատվիրակությանը հաջողվեց մերժել Ավետիս Ահարոնյանի եւ Պողոս Նուբար Փաշայի ղեկավարությամբ հայկական երկու պատվիրակությունների առաջարկությունները Արևմտյան Հայաստանի մասին Սևրի պայմանագրի հոդվածները կենսագործելու եւ հայկական Կիլիկիայում Ֆրանսիայի հոնավորությամբ վարչական ինքնավարություն կազմավորելու վերաբերյալ։ Փաստորեն Թուրքիան դրան հասավ Ֆրանսիայի եւ Իտալիայի հետ գաղտնի գործակներ կնքելով, իսկ Սևրի պայմանագիրը հատկապես նրա հայկական հոդվածները նենգափոխվեցին Թուրքիայի արևելյան նահանգներում հայկական ազգային օջախ առաջարկությամբ, որը հետագայում մերժվեց։ Փաստորեն ոչ միայն մերժվեց ազգային օջախի գաղափարը, արգելվեց հայ գաղթականության վերադարձը Արևմտյան Հայաստան։ Պարոն Մինասյան, 2 րոպե ժամանակ ունեք։ Լավ, որ 2 րոպե, ուրեմն Մոսկվայի Կարսի անօրինական եւ անարդարացի պայմանագրի ծանր հետևանքները շարունակում է զգացնել տալ նաեւ մեր օրերում։ Այդ պայմանագրերը հնարավորություն տվեցին հաջորդին ցեղասպանության ենթարկած առաջին աշխարհամարտում պարտություն կրած Թուրքիային խորհրդային պետության ղեկավարության օգնությամբ
հաղթանակով դուրս գալ ոչ միայն յուրացնել բռնագրաված արևմտյան Հայաստանը, այլև արևելյան Հայաստանի զգալի մասը, առաջնորդվելով մուսուլմանական երկրներում համաշխարհային հեղափոխության միջնաբերդ հանցածող Թուրքիայի կողմից արևելքում այն տարածելու սին գաղափարախոսությամբ եւ Անտանտի կողմը Թուրքիայի անցնելու մտավախությունից ելնելով խորհրդային Ռուսաստանը ցեղասպանված ժողովրդի նյութական հսկայական միջոցները բռնագրաված եւ Բեռլինի բանկերում դրանց մի մասը գումարային ձևով պահած Թուրքիային զիջեց նաեւ հայ ժողովրդի գոյության համար կենսական նշանակություն ունեցող տարածքներ։ Այդ տարածքների եւ ցեղասպանված ժողովրդի հսկայական միջոցների յուրացմամբ հանրապետական Թուրքիան ոչ միայն կարողացավ խորհրդային Ռուսաստանի եւ Անտանտի երկրների օգնությամբ Լոնդոնի, Լոզանի կոնֆերանսներում պատրել Սևիլի պայմանագիրը, հայության զրկել իր սեփական պատմական հայրենիքը վերադառնալու իրավունքից, այլև փոխհատուցել պատրաստում կրած ռազմական ծախսերն ու պարտքերը, բռնել հետագա զարգացման ուղին։ Հենվելով Մոսկվա եւ Կարսի պայմանագրերի դրանց հետևանքների անցյալի փորձի վրա Թուրքիան ոչ միայն Նախճիվանն վրա բերեց իր եղբայր Ադրբեջանին, որին շուտով նույն խորհրդային պետության ձեռքով միացվեց նաեւ Լեռնային Ղարաբաղը, այլև թուրք-հայկական 1920 թվականի պատերազմից 100 տարի անց նույն օրը Ադրբեջանը թուրքական ագրեսիայով սանձազերծեց 44 օրյա պատերազմը, որի արդյունքում Արցախի 11500 քառակուսի կիլոմետր տարածքից բռնագրավեց մոտ 9000-ը, 1991-94 թվերի ազդագրված տարածքները։ Հիմքում ունենալով Մոսկվա եւ Կարսի պայմանագրերը, այսօր էլ Էրդողանական Թուրքիան շարունակում է Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի հետ գրեթե նույն մերձեցման քաղաքականություն եւ օգտագործելով եվրոպական երկրների Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի հակասությունները Ռուսաստանն ու վերոշյալ երկրներին մեկուսացրեց Արցախի դեմ պատերազմում ու հասավ հաղթանակի։ Այսօր էլ Թուրքիան իր եղբայր Ադրբեջանի հովանավորի կարգավիճակով շարունակում է սպառնալիք ստեղծել Հայաստանի Հանրապետության սահմաններում, շրջափակել Հայաստանը Ադրբեջանի միջոցով իր կամքը թելադրել եւ իրական վտանգ ստեղծել Հայաստանի հարավային սահմանների համար, ցանկանալով կենսագործել համաթուրանականության գաղափարախոսություն Վաղեմի երազանքը։ Թուրքիայի կողմից Նախճիվանը Հայաստանի միջոցով միացրելով Ադրբեջանին հասնել թուրքական մեծ կայսրության ստեղծման տեսլականին։ Հա թե ինչու այսօր եւս համաթուրանականության գաղափարախոսության կենսագործման իրական վտանգ գոյություն ունի։ Ուստի այսօր 100 տարի անց հրատապ անհրաժեշտություն է այդ անարունական եւ անարդարացի պայմանագրի վերանայումը։ Մի հավելում եւս անեմ, ինչպես անցյալ 3 իր զեկուցման մեջ նշեց պարոն Մելքոնյանը, իսկապես անօրինական այս պայմանագիրը այսօր վերանայելու իհարկե ժամանակը չի, որտեղ մենք ունենք այսօր թույլ պետություն, ոչ այդքան հզոր, որ կարողանանք այս խնդիրները լուծել։ Դրա նաև ապացույցներից մեկն այն, որ նույն Երվանդաշատում Արաքսի ափին այսօր թուրքերը հենակետ են կառուցել, երկու հենակետ, եւ նույնիսկ հայ գյուղացիներին, ովքեր Երվանդաշատի բնակիչներին մտնում են նույնիսկ ցախ հավաքելու, այս ընթացքում նաև կրագեհերթ են տալիս նրանց վրա։ Այլ կերպ ասած, իսկապես այն 8 կիլոմետրանոց նաև հատվածի իրավական ճանաչման առումով նույնպես խախտվել է այս պայմանագիրը, թուրքերը ամեն անգամ խախտում են, այսօրվա նաև Թուրքիան։ Շնորհակալություն, ուշադրություն։